Let's talk about your genocide story. Do you know if your family experienced or went through anything in the Armenian genocide? Ուրեմն կեսապ նախ գիլիգո թակավորտյան ադեն վնեգա կեսապ մոտ 2000 տարվա պատմություն ունի, այսինքն ցեղասպանության ադեն արդեն 1915 ադեններ մենք կեսապ եղած ենք, անգևեր չենք, չէ որ եկած ենք։ 1909-ին կովիդ աճիկ յուղերը հարցագեր են կեսապի վրա գրիվ եղած է, ոտեր ենք լատակի ահելև կացած են կեսապցիները, մի քանի ամիս հետո ետ դարձած են, այն ադեն եղած ժողովուրդը մոտ 12,000 ժողովուրդ եղած է։ Ուրեմն այդ ադենները մեր կողմը կեսաբին ճիշտ պակած մուսալերցիները գային, 39-ին մուսալերեն էլ ան, չէ, այդ ադեն իրենք մոտ տիվերին 20,000-ով էին մուսալերցիները, մենք 12,000 էինք, տրացի էին մուսալերցիներոն էլ տրացի էինք, անգևեշ 1946-47 թվականներով ներքախտ եկար, որ ժողովուրդ ամեն Հայաստան դարձան, 12,000 են մոտ 6,000-ի իջավ տիվը, գանք յուղեր, որ մոտ 50 ընտանիք կար, հետ չմնաց, ոչ մեկ ընտանիք չմնաց, գյուղը նման վարվեցին, գանք յուղեր, որ մի քանի ընտանիք մնացին, բավական թեթև ցան, ադանկով տիվը իջավ մինչև ասի վերջի 15-20 տարիներում մոտ 2,000 հայություն կար, կամաց-կամաց բացեցա մինչև հիմա 1,000 հայություն հազիվ, բայց նման հայկական, զուտ հայկական գյուղը ասպաները պետք է, որ ասեմ, զուտ հայկական գյուղը, 3 դպրոց ունենք, անձնական, կաթոլիկ փոխական լուսավորչական, 3-ի գեղեցի, քաղաքապետը հայ է, ու ունենք մեր ուսակցությունները, միությունները, դաշնակ և հնչակը, կան։ In Kassab, right? Yeah. Okay. So going back to the being in Kassab before the genocide, do you know what work your family did when they were living there? Ջանոսայդին առաջ կհարցնեի, գիտեիր ու ընտանիքը թող ինչ կներ։ Բարձիզբան էին և անասնապահությամբ կսպավեին, գյուղացի էին երջամի, այդեր գործ էին։ And do you know if they were affected by any of these events you talked about, for example, in 1946, the repatriation movement, like, do you know if they, people tried to move them out of Kassab? Այս հանգրվաններում ասեմ, որ խոհեցար, օրինակ 1946-ի, երբ որ ներկախտի եղավ, ասպաները իրենց վրա ասեցին, այսինքն մեր եկար, որ իրենց բաները, որ պետք է դուք ալցեք եւ երթաք։ Ոչ, այդ ադեն իրենց վրանին ասեց, քանի որ ասկականները մեծ մաս մը եւ նույնիսկ հայությունը բացեցավ, ասկականները մեծ մաս մի ելան, անշուշտ գաստե վրանին, բայց իրենց մեկ չի համոզեց, ով որ գնաց ազատ կյանքով եկավ Հայաստան, հոսալ երբ որ եկան կեսացիները, նախ սկիզբը չարչարվեցան կիշում է, հետո բարձ էր այլևս, այն որ իր կյանքը շգեց, մալատյակը մնան, գրեթե լավ են բոլորնոր վիճակով, գործը դունը։ And so how many generations of your family were in Kassab? Like, do you, were you ever, sorry, for all you know, has your family always been in Kassab, or did they come from any part of what was or what is now Eastern Turkey? Ընդանիքը իրենք սկիզբեն Կեսաբի մեջ էին, կամ գիտես, որ հիմա գվա արևելյան Թուրքիայում, որ արևմտյան Հայաստանը, ոնտեղի շրջանեմը եգերեն։ Չէ, օրեն հինեն գրիգոր թագավորությունը ադևն է, ով հաստատված ժողովուրդ կեսաբցիները, բենիք 2000 տարվա պատմություն ունեն Կեսաբի մեջ։ Okay, and do you know from stories that your family has told you what it was like to be Armenian in Kassab when there were so many Armenians there, like when you said 20,000, I think, or how many? 12,000. So when there were so many Armenians there, did you hear stories about what it was like to be Armenian in Kassab? Ես երես պատմություններ ձնող կետ կամ ավելի մեծեր եմ, որ ինչպես էր հայ ըլլալը Կեսաբի մեջ, մանավանդ երբ որ 12,000 բնակչություն կար։ Այնադեն գրիվ շատ կար, նախ հնչակ դաշնակ գրիվ շատ կար այդ տարիներում, հայությունը բայց գազմագերված էր, ավելի գազմագերված էր, որ միություններ եղան, ավելի ուսումնասիրած միությունը, Ամերիկայ էր ունին իրենց կետրոն, ուսումնասիրած միությունը լավ գազմագերվեց, դպրոց չինեց կեսապ,
Yes, chap. That was before, right? Not his life. That was like before. Հնչակտաշնա գրիվը գարա այդ այն շատ ժողովրդի մեջ, բայց լման հայերին, հիմա արաբ մի քանի ընտանիք այն այդ լման հայերին եւ արուս տեղած են, ընդառաջ ժողովուրդ արուս տեղած են, տյուտյուն կդնգեին, տյուտյուն կդնգեին, աղաներ գեցած է, որ գործերին աղա եղած է, լավ հողեր ունեցած են, լավ բարձներ, ունեցած աղկա ժողովուրդ կովերնին աշխատած են։ And how is that different from when you were growing up? Like, what was it like for you growing up in Kassab? Ինչպես հիմա գոբատ մոտը տարբեր էր քու ապրած կյանքին։ Ժամանակին հետ միասին կյանքը արդյոք գտա, որ ամեն ինչ կփոխվի գոտ։ Մեր ADN-ը պատերազմի առաջ լավ էր կյանքը, նոր էր, ուրախ էին, ընկերական, նոր միութենական կյանք, դպրոց, հայկական դպրոց, շապատին ինք բահայերեն տասկարն էինք, կյանքը լավ էր մինչև պատերազմին սկսիլը, կսկայինք, որ զուտ հայկական գյուղ ապրեինք։ And what Armenian school did you go to? Որ մեկ դպրոց կացի հայերեն, ասկային ուսումնասիրած միացյալ ջեմարան լուսավոր ճանաչումներում դպրոցն է։ And were all your classmates Armenian? Բոլոր դասընկերներդ հայերին։ Այո, 22 հոգի էին ապոդորսայ։ And did you what kinds of activities did you do after school? Դպրոցեն հետ ինչ տեսակ սպառումներում էիր։ Սպառում որս ունեինք, որսի գելեինք, ձովը գար, կեսապ ձովի մոտ էր, ձով ունեինք, մարզանքի դեր գար, ջիմ գերտային խաղավայր գար, ակումբը գար, գրեթե շատ բաներ կային, որ ժամանակներն անցնել, կրատարան գար, բարդեզ է, հող է, դաշտ է, խաղալ է, ամեն բան գար։ And was it all those activities were with Armenians or with a mix of people? Բոլորը սպառումները միայն հայերով կնեիք։ Միայն հայերով, այո, միայն հայերով, արաբ գրեթե չի գար։ Ադորոմար քիչ մը արաբերեն լեզունից անջարսիներում ես քիչ մը դգար էր, միջև որ հետո ավելի վարժվեցանք, սկսանք լավ արաբերեն խոսիլ։ Եվ մշակութային գետրոններ կային, օրինակ պիանո, որ ջուտակ նվակել, գիտար նվակել, եւ պարախոն բգար, երջախոն բգար, համասկայինը ասկոր ձեր գներ։ So that's my next question. So did you ever interact with any non-Armenians? Հետ շփում ունեցել ես ոչ հայերու հետ։ Վստահ, արաբներու հետ ունեցել ենք։ Արաբներու հետ գրեթե։ Խաչալիջեն շատ որ տուրիստ ու կային։ Ադոնց հետ ապրել։ Բայց Կեսարի մեջ կամ Լադակի։ Կեսարի մեջ տուրիստ շատ ու կար, տուրիստի դեր։ Եվրոպացի տուրիստ չէ կարող։ Խաչալիջի։ Do you know in Kassab what the opinion was of other people, like for Armenians, what they how they thought of Armenians, what the reputation for Armenians was? Գիտես Kassab-ի մեջ ինչ էր ուրիշներու կարծիքը հայերու մասին, որ ինչպես են, ինչպես կապրին եւ Kassab-ի ինչպես։ Այո, հիմա Kassab-ի հայերու մասին ուրիշին կարծիքը, ընդառաջ արաբին կարծիքը, հայլեպցի, լատա մասկոսցի, ընդան սուրիացի, բոլորն էլ Kassab կուկային կան ուրիշ տուրիստի դերեր, որ ժողովուրդ ավելի արաբ են հնարճություն, բայց հոտ Կեսապ գիտեին հայկական է, ավելի աբահով կսկային է, բայց ավելի հոտ տուրիստ զորավոր էր, զորավոր լարում բաջարը, որ հայություն գար մեջը, քրիստոնեություն էր, հայություն էր, դաջիկ նալ գհանք չեր, մնացած ժողովուրդ նալ գհանք չեր, մեզի կուկային հոտ Կեսապ, սինքը գարզիկնին հայերուն համար, Կեսապի հայերուն համար լավ էր, և ընդարավես արաբինքով Կեսապի հայություն ավելի սիրվազի կան Ալիբի հայությունը, կամ Դամասկոսի հայությունը, կամ որ Կեսաբի մեջ բահած են իրենց մշակույթը, իրենց հինությունը, ամեն ինչ բահած են, իսկ Ալիբի մեջ, Դամասկոսի մեջ քիչ մը կնասսել ավելի խառնված են արաբ ժողովրդին հետ։ Մենք բահած ենք մեր մշակույթը, մեր ադա տակարիտորեսին հինությունը։ And why do you think Kassab Armenians were able to preserve that better or more? Գործիկով ինչպես կեսապները գրցան իրենք իրենց ինքնությունը պահպանել ավելի քան մի։ Կանի օդարի ոդկ չի գար, գրեթե ամառ 3-4 ամիս տուրիստ միան գոկար, ադի պամը չեր խանգարել։ Մենք օդար ասկերով այդ ամուսնություն չեր լար, մենք մեզի էինք։ Ինքը բահեինք, օրինակ 5
հին օրենքներ ունեինք, բաներ, ասեմ, օրինակ լորի գիճուր է բերել, տոնի ռեազը, չեմ գիտեր ինչ, այս բաներ ունեինք, և դեր միջև մագան, յանի, ուրիշ, այս, But I know that a lot of the Kesepsis came before the genocide, like you were saying. And so do you think that that in any way has affected like what your Armenian traditions are, your cultures are, or how you commemorate the genocide? Like in any way has coming before the genocide affected your activities? կգարձես, որ ադի աստեց և պատճար եղավ, որ դու կրնակ պահապանել ձեր ավանդությունները կամ աստ բոլոր բաները, որը սիր և ավելի պահապանեք դու ձեր ինքնությունը։ Այո, գրդա լալ, կարևոր, երբ որ հարցակեցան 1909-ին օրինակ, որ երբ որ կեսապ մտան, գարջ ժամայումջոսմը դուրս մնացին կեսապերին և ետ դարձան ամեն մարդիդունը, ետ շինեցին գյուղը, ետ զարկացան, եկեղեցի, լա տրոցը, լա ետ շինեցին ու բահեցին, շատ կեսապետ դուրս չմնացին։ Եվ օդար չի գար, ադի կարևոր է, օդար չի գար, բոլոր հայություն էր, ադոր համար բահեցին, պահպանեցին, մնաց, և երկար դայնեում մնաց, բայց հիմա չեմ կարծես շատ երկար կյանք ունի, քանի որ կամաց-կամաց ժողովուրդ, ով կրնագոր դուրս ելել, գելդեր որ այլևս, չեմ կարծես շատ երկար կյանք ունի այլևս կեսապը, ինք մեղք է, բայց մեր ձեռքը պամը չի գա, օրինակ ես երիտասարդ եմ, հիմա կաս պիտի նայեմ, դուրս պիտի ելեմ, մարդիկ զինվորական հարց ունին, ազգապատերազմին չեմ ուզել զինվորություն ունենալ Սուրիայի մեջ, ելել են դուրս, կամ մարդիկ պիտի ուսանին, կամ մարդիկ պիտի աշխատին, այդպես էլ բարվում գյուղը։ And if you wanted to preserve or you had to preserve one thing about like the Armenian community in Kesab, now that it's, I guess you said, getting weaker, what would you think is the most important thing to preserve about it? Եթե դուզես ասել մեկ բան, որ պետք էր պահպանել, ամենի կարևորը քեզի համար ինչ էր, որ քեզ ավիմենչ պետք է պահպանվի, որպեսի գրնակ դուք ձեր ինքնությունը բահի։ Մեկ բան, որ պիտի պահպանվեր և չեղավ, բայց ուխարեն անջարատ մեկը եղավ և լավ գետեր, օդարի հող ձախելը, օդարի շատ մարդիկ կային, հող ունեին, ինձ բաբուկներն, բաբաներն ունեին հողերը, ձախեցին, օտոքնեցին, շենք շինեցին, օդար, սկսավ օդար մտնալ, տուրիստի շատ կեղեցիկ դեղեր, սկսան հող կնել, դուն կնել կեսաբի մեջ, և ադիկա քիչ մբաջար էր, որ ժողովուրդ տգարանա, կամ ավելի արաբը շատնա կեսաբի մեջ, բաջար էր ավադիկա։ Was all of your area that you lived in Kesab, was it all Armenians? Բոլոր կեսաբի շրջանը, որ դուն ապրեցար, բոլորը հայերին։ Այո, բոլորը հայերին, բայց հիմա կան դաջիկ իսլամ են, բայց քիչ ավելի open mind են, ալևի են, նախ մեր նախակային գրոնք են, նախակայ մեր ալևի է։ And in Kesab, how do you or how did you before the war commemorate the genocide? Կեսաբի մեջ նախկան պատերազմը ինչպես կնշեիք ցեղասպանության, ինչպես դուք ոգեգոճեիք ցեղասպանությունը։ Շատ ազատ և շատ հանգիստ կառավարության կողմեն դիրությամբ կդոնեինք, ապրիլի 24-ը կդոնեինք եկեղեցիի մեջ սեմականները, Սուրյո երիտասարդական միությունը և բադանեկան միությունը լավ կաշխատեին, ժողովուրդը կկանչեին, կցցնեին, կբացատրեին, որ մենք չարտված ենք, եղած ենք, TV-ին շատ ադենք, կգուկային կնկարեին, լավ կանցնեին, լավ կդոնեին։ Նպատակն էր, որ ժողովրդին ացցցնեին էր, որ չարտ եղած է, ցեղասպանություն եղած են։ Were the stores closed? Did all the Armenian stores close? Այո, կամ մարդիկ երկու օր կկոցեին, 23-24, կամ մարդիկ միայն 24, բայց բոլոր հայեր խանութները կկոցեին։ But would you say that the majority of Kesab Armenians did not go through the genocide? Ես էլ որ մեծամասնությունը որապրած է Kesab ցեղասպանությունը չի անցած։ Հիմա անցել է ասես վերջին պատերազմին։ Մեզ ազարներ 15-ի ցեղասպանության ադեն։ Չէ, բոլորը ադեն, չէ,
1909-ին չարտված են, 15-ին չէ հոդ եղած են։ Also when you commemorate the genocide, do you also commemorate that? Երբ որ դուք ողջունեք ծեղածանությունը 1909-ի պատահարնակի հիշեք։ Այո, անշուշտ։ And do other Syrian communities commemorate it, like Halab, Damascus? No. We certainly not going to go to Halab or Damascus. Քիչ ու բադայի, օրինակ, գնաս ասել Halab, կանով Halab-ի մեջ շատ զավոր է հայությունը, բաներ, թիվով շատ էին, գիշեին կեսապը, ադեն մեր մի գիշեին օրինակ 1909-ը, բայց միշտ ընտարապես 1909-ը մույս ոչ կեսապցիներում, մույս հայերում, ոմեն չէ հիշվածով։ And would you say that, like, you value one over the other in Kesab? Like, is one more important than the other? Գնաս ասել, որ Kesab-ի մեջ դուք մեկը միսն ավելի, մեկուն միսն ավելի կարևորություն ու դա կրակատանար 9 կամ 15-ը։ Հիճարդյան պոլորն ալ չարտ են, ծեղասպանություն են, պոլորնը կարևոր է, համե մեկ հայ որ գնահատակվի կամ երտա կամ գյուղենգը բարվվի, կարևոր մեզյանը։ For you, like, how would you define what it means or why it's important to be Armenian and to preserve being Armenian? Okay, համար ինչպես ներկայացնես ինչս էլ է հայ ըլլալ եւ պահպանել հայությունը եւ ինքնությունը։ Քասի քիչ դժվար է, քանի որ հայ ըլլալը չես կնարկած, այլ նման դարբերը զգացվում է, երբ որ դու հայ ես, արդեն նման ժողովրդեն դարբեր ես, դարբեր դարբեր ասկես, ավելի բարձր արժեքներով ասկես ժողովուրդ ես, ասենք չեմ մնապածել ինչպես ինչ ասել է հայ ելալը, շատ մեծ բան է հայ ելալը, շատ մեծ բադիր է։ And do you think that the Armenian community in Kesab can ever get back to what it was? Ուղղակի ծոր հայերեն կարողտա Kesab-ի մեջ գտնանորեն վերադառնալ իր հին օրերը ինչպես որ է։ Չէ, դժվար է, այլևս կանը որ Ալլա Սուրիա, Ալլա Լիբանան, միջին արևելք, այլևս դեպի դուրս գելեն, որ դեպի Եվրոպա, Կանադա, Ամերիկա կամ Ալլա Հայաստան, դեպի աշխամոկանգոր։ Առաջ իսպիրկի մեջ Սիրիան եւ Լիբանան ամեն ժողովուրդ հայություն ունեին, բայց հիմա իսպիրկի մեջ կամած-կամած կբացի, որ դեպի Եվրոպա գետակուր հայությունը, կամ ասում որ դեպի Հայաստան գոկալը։ Այլևս դժվար է կեսա տանը, որովհետեւ երիտասարդություն չի մնաց։ Ես 1957-ի ծնունդ եմ, իմ դարիքից դղա մեկ օքի գա, ուրիշ չի գա, երկու դղա ենք նման կեսապ 97-ի ծնունդ։ And they all left because they didn't want to go to war. Եվ բոլորն էլ սկեցին կասին, որով չեն ուզել, որ պատերազմի մասնակցեն։ Այո, չեն ուզել պատերազմի մասնակցեն, կամ մեջ են պիտի ուսանին, կամ մեջ են պիտի աշխատին, կամ զինվորական հարց ունին, որ զինվոր չեն ուզել հետար պատերազմի են զինվոր, ամենատուրս են։ And what do you think is like the thing that Kesab will lose most, like if all these young people are leaving and the Armenian community is getting weaker, why is that a negative? Like, what will Kesab lose, or what will the Armenian community of Kesab lose if people leave? Ինչ կգարձես, որ Kesab-ի քաղուտը պիտի գործենցնեն, երբ որ երիտասարդները գցեն եւ գերցանվեն։ Միգի գործընծրը նախ երիտասարդությունը գործընծնում է, գրեթե եւ գործընծուցած ամեն մեկ դունի մեջ գա երկու օքի, մարդ եւ ամուսին եւ գին, գրեթե երիտասարդությունը գործովեցավ եւ երիտասարդությունը որ գործովեցավ գյուղը վերջը ծավալոն կանի դարի վիդեոբրին այսօր կան վաղը չի կան ձերերը, գրեթե բոլոր դուները երկու օքի մնացին, երկու օքի երիտասարդությունը բոլոր դուրս կելել եղավ կամած, ով որ գտնա որ ընտանիքով ելել գելեն, որ ով որ գտնա որ ծախել մասմուն դերը ծախել, բայց մեղքը մենք Kesab-ի մեջ շատ դպրոցներ, եկեղեցիներ, ազգային շենքեր, ազգային համալիր ունենք, որ օտել կաֆետերիա, խաղավար եւ ճշարան է, դակնալ մեծ սրահ ունենք, կովը դպրոց ունենք, նախագահտարանը եւ ջեմարանը մեզ դարած կը բոլորած, երբ որ հայությունը բարբերի հատի որում պիտի մնա, ազգային շենքեր, օրինակ առաջնորդը որ գուկա գիշնա իր զատեն իր դեղ ունի, իր դուն ունի, ասենք ամեն ազգին են, հողեր ունի, ազգին հողերն են, բոլորը պիտի մնա անդեր եւ պիտի վերջանա վճարության եթե բարբեվի քյո։ And how you just said there used to be so many like cafeteria, like restaurants, churches, etc. like percentage wise, what percent is still running and still has activities?
ասիր, որ ձեր քեսաբի մեջ ունիք աս համալիրը, եկեղեցին, ճաշարանը, կաֆեն, ինչ որ։ Քանի դոգոսով կգարձես, որ աս բոլորը աշխատանքի մեջ են դագավին։ Մա եկեղեցին, գրնաս ձեր, որ հայր է հայր ուիր, դբրոցը, հայր է հայր ուիր, բայց աշագերդությունը զուտ 300-350 հայ աշագերդ էր, հիմա 300 աշագերդ ունի մոտավորապես, բայց մենք 150 գեսին չափը արաբ սկսել լալ։ Իսկ օտելը, կաֆետերիան, ճշարան, տուրիստը զարնովավ պատերազմի, եթե մեն զարնովավ, նոր ենք աշխատի, 130 գնաս ձեր աշխատի, և ադի եկամուտն է դպրոցին, մեր դպրոց անձնական է, ասկին է, օրիորդ է բարունը ձախսը մեծ է, ունիս սոֆաժը, դակցնելը, չեմ գիտեն ինչ, ասի բոլորը մեզ մեջ չնչին գումար մգարնային, հիմա մոտ դարեկան $100 կվճարենք մենք դպրոցական, մնացած ամենը լագուսակցությունը, լա օտելի եկամուտեն, կաֆետերիան եկամուտեն, դպրոցին կողնում։ And you said that not many people your age stayed, so why do you stay? Yes, եվ ազա 14-ին, 11-րդ տասարան էի, երբ որ կեսապ հարցակեցան։ Մեկ ակուստով, վրայ ակուստով լատակյա քաղաքի չանք, մնացի մոտ 2-3 օր լատակյա քաղաք, անգև էր կացի Անջար, Անջար հոպուր ենք զգամ, ասկական ունեմ, մնացի ուն, գործի ընդունվեցա ճաշարան արև, Ավստրալիա դիմեցի, ուզեցի Ավստրալիա հերթալ, սպասեցի մոտ 3 տարի չեղավ ուտերս, հետո կեսա քիչ ավելի լավ էր վիճակը, նաև լավ էր ասելով, էլեկտրականությունը, լավ բենզինը, լավ գազը, լավ գայավոր բաները ավելի լավացավ, ետ դարձա կեսա, ժամանակավոր բայց հոմ մնալու չեմ, եվ հիմա գուզեմ ոս Հայաստան հաստատիլ, և ինչու չէ ուսում շարնակել, և նույնադեմ կործ, անձնական կործ պայցանել, ունիմ իմ ասկական ներս ընգերներս եկած ենոս մադուցով աշխատին, որ ամոտ չէ կործը, բայց չեմ ուզեր աշխատել եմ ուժիկով, գիտեմ ուժիկով ինչս էլ է, անձնական կործ ավելի, և ոգնի ուսում ուսանի շարնակել։ So, well, one question first, what business do you want to start? Ինչես ակ կործ ուզեց սկսիլ։ Հայաստանի մեջ, օրեմը մենք իմա քեսաբի մեջ բարձվան ենք, երբ որ տուրիստ կար դուն ունեինք, վարձուգուդայինք, առավել օճարի գործարան իմա կանեինք, որ եղավ մոտ 10 տարի դիմեր ենք օճարի, որ օրինակացնենք, օրինավորը լակ, ու սկսինք օճար արդատրել դեպի դուրս, բայց դուխտերը չեր էր լարգոր, հիմա այդ գործը փորձեցինք Անջար ընել, հոգուր ենց անոնց հետ, իրենց սորվեցինք գործը և միասին պիտի ունեինք, վերջարության բոբաս կաշվեցավ, քանի իրենք երկու եղբայր են հոգուր ենց տղաները, կաշվեցավ, ասաց այդ գործը ծեզի ես չեմ ուզել, որ ոչ մեկ բան, հիմա կուզենք նույն այդ գործը ոս Հայաստան փորձել, նայինք ինչպես կլա, ինչպես կտասավորվի Հայաստանի մեջ օճար չունենք։ And okay, so you are thinking of moving to Armenia? Or you want to go to Armenia? No, I want to go to Armenia. I want to go in the near future, you will. Okay. So, sorry, I'll talk about Armenia then in a bit, a little bit, but going back to the war, I'm curious if before the war came to Kesa, or if before the war came to Syria, you saw any hints that something was going to happen? No, I don't know. I don't նշմարեր է իր պամը, որ վախ, որ կգարձ է իր բադրանդ մի սկսի։ Չէ, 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 գյանկա շատ հանքիստ էր, բոլորը գործուն էին, բոլոր իրենց աշխատանքը, դպրոցը, ուսումը, ամեն ինչը դեղն դեղին, և իպր հայ մենք գարավարդյան գոմենը սիրված էինք, ամեն ազատություն ունեինք, օրինակ, քյուրդ իր ազատությունը չուներ, մնացած ասկերը, թուրքմեն իր ազատությունը չուներ, մենք ազատություն ունեինք, դպրոցի մեջ հայերեն լեզուն կարնեինք, շատ ավելի ազատ էինք և չէինք զգար, որ պամը պիտի էլա, կայն որ երկիրը շատ ապահով երկիր էր, օրինակ մգրնամ դալ, երբ որ Հալեբ գերտայինք, մեր բերքը խնձորը լա տեղց լա, Հալեբ գտանեինք հոն ձախելու բազարը, դարձած ադեն այդ լեբենք ասնեինք, այդ լեբ գիտեք իմա պատերազմը, այդ լեբեն դարձած ադեն ադ բերքին տրամը կբերեինք, ուրծով տրամ կբերեինք ոնդիան, մեկը չէր արցնել մեզին,
իր գունը երկուին երեքին կուրսով դրամով գուկայինք, մեկը չեր արցներ մեզի, որ դեղենք ուտակոր ինչ ունիք շատ, ապավով հերեր գիր շատ։ And when the war came to Kesa, what was the first sign that you had? What was the first time you realized, okay, the war is here? Երբ որ պատերազմը հասավ Kesa, ինչը ձեզի, ինչպես լուրուն է ծակ և ինչը սկացուտ ձեզի, որ պատերազմը Kesa պասեր է? Արդեն մոդիկ գյուղերն էին իրենք, այդ գյուղերը, որ թուրքմենները կպնագեին արդեն հոտ հասած իր գլիրները, բայց վստահություն ունենք, որ զորքը պանակը պաշտպանած է, մինչ այդ աճաբա զոհավոր զորք չի գար, ընդամեն ունենք երկու թանկ, մոտ 50 զինվոր, որ անոնք արձակեցան է մոտ 2-3000 հոգի, այդ 50 հոգին ոչինչ է, մանավանդ որ թուրքը օգնեց իրենց, թուրք շատ զարգավ, զինվորական գետերը զարգավ, թուրքը օգնեց իրենց, ու կեսավ երբ որ հարձակեցան այդ օրը մարտ 21-ին 2014-ին արդու գանուխը սկսավ, արդու 6-ին սկսան գրիվները, ցայները ու սկսան հրտիրներ դել, անձրևի պես կտապ գրող հրտիրներ, մեկ անգամ են ավարտել, քանի որ մեկ, ինչպես բացատրեմ քեզի, ասի կեսապն է, երեք կողմը Թուրքիան է, ունենք մեկ ճամպա տեպիլատակեր էր տանում, մյուս ճամպան արդեն կոծ էր, գրավազ էին ISIS-ն է. So who were the main actors in Kesab? Who were the main people like committing the violence? Was it the government? Was it Daesh? Was it Turkey? Who was it? Kesab-ի մեջ բուն անցիկը ով էին, որ հարձակեցին եւ հարձակեցան թուրքերը, դահիշները եւ գամ կառավարությունը։ Գամ դիվանուստը, գամ ջաշահարը, գամ ամեն նույն այդ ժողովուրդը, իսլամ ժողովուրդը, որ 1909-ին հարձակեցան, իրենց բաբուկները հարձակեցան, հիմա իրենց թորնիկները, բայց ադոնք ամենը մեր կողք աշխատեին, մեր կողք գործավոր էին, ու կային Կեսաբ կաշխատեին երտային, գիտեին, որ Կեսաբ հարուստ գյուղ էր, գիտեին, որ Կեսաբ ամեն բան կա, և իրենց նպատակը ձով հասնելն էր, Կեսաբ գրավելով ձով, երբ որ գասնին, արդեն ձով, երբ որ գրավեցին, գնային Լատակիա քաղաքին ալ մոտենալ, այդ իրենց նպատակներում մեջն էր, ուրեմն չէ, կառավարությունը չէր, բայց գրնաց սկսել կառավարության գոմեն, իհմալության ինչպես սկսեին, իհմանություն հայերենով էին, կառավարության գոմեն այդ խիստ պաշտպանողական ուժերը չի կային, քիչ էին այդ ուժերը կառավարության գոմեն։ So do you think in any way what's happening now in Syria, or at least in Kesab, is similar to what happened to the Armenians in 1909 or in 1915? Regardless of what in for bada itself ke sab mein kam dagaving bada hi namane hazarnar in nega mazarnar dasing ki bada atsnerum krete namane krete kana vor tyurk tserk uner mecha yev aytaden yega vor mart 21 shat model abi 24-in aytaden gernal al kham gar kham erin vor kesabi mech chi donvi ամբի 24-ը գրնալ այդ թուրք շատ մեծ ձերք ուներ։ And before you said that that yeah that the Turks were involved in a lot of the violence in Kesa because of the they knew there were rich people there were lands there, right? You said that. So I'm curious, do you think that it was only for like power and money that they attacked Kesab, or maybe also because they were trying to attack minority populations? Esir vor turkere hartsagetsan Kesab-i vra vor dev gidein hon hogunin harusten tranulin yev aynen gardes vor mien antisemitagan yev as banerun hamare vor hartsagetsan yev gamal iren vorovdev irents tirakh pokramasutyunner er adromar hartsagetsan Kesab-i vra. Չէ, նախ Ադիե բաճարը երկու որ մի քանի ընտանիք մենք հալավի ունեինք, որ ադանալավիներն իրենք դեմ են միշտ գրիվի կամ չենին, Ադիկա նորեն բաճարը մներ, որ հարցակեցան, ժողովրդին հետ չեմ վարձել պամոյնան, կանի ոտ 20 հոգի կեսապցի մնացին կեսապ, ձերեր էին ավելի ձերեր, անոնց պամոճրին, դարին վակով կաղաք Թուրքիա, Թուրքիային լիպանան դարին իրենց, ու լիպանան մնացին բավական ադեմ, հետո միջև Կեսաբը դարձավ, ետ Կեսաբ եկան, այսինքն ժողովրդին բան չրին, միան երիտասարդ տղամը գար մերձուցին իրեն, քանի որ անյալ զինվորական դարազ ակած էր և զենք ուներ, այդ համար մերձուցին իրեն, հաշիվնելով, որ ասի կառավարության մարդ է, կառավարական է, բայց բաճարը որ ժողովուրդը չէր
այսինքն Տիրախտին ժողովուրդ չէր, ժողովրդին բամը չէր ինքնակցել։ Նույնիսկ երբ որ հարցակեցան հրտիրները, որ ներդեցին, գրեթե բարապ դեղեր ինգավ, ժողովրդին վրան չի ինգավ։ Փախած օրը, ելած օրը կեսաբեն վիրավոր չեղավ։ And how did you hear about this? Was it on the news or you saw it happening? Եվ ինչպես գիտարասոն մասին լուրերեն դրվեցավ կամ դուն հոնեիր եւ դեսար։ Չէ, այդ մարտիկը որ հոտ մնացին, պատմեցին, այդ դրան որ ներծցին հայրը, մայրը գային իրենց արջեւի ավ ինչ որ եղավ, իրենց արջեւի մեծուցին ես տղան։ Եվ իրենք իրենց երկողը տաղեցին իրենց դունին փագը, հետո ելա Թուրքիացին։ And who are And these people who were gathering the 20 people, they were Turkish soldiers or who were they? Եվ այս 20 հոգի որ ձեր հոմնացին է դա իրենց արին եւ դարին, ով էր իրենց արնող դանողը, թուրք զինվորներ էին կամ ով էին։ Թուրքի միջնորդությամբ UN-ն էր ավելի դանող իրենց, բայց թուրքը դեր ելավ, այսինքն այդ մի քանի հոգին, նույնիսկ իրենք դահիշները, այդ գյուղի թուրքմենները որ հարցակեցան, անոնք արդեն դեր ելան, հավաքեցին դարին։ Այսինքն UN-ն նոր դերը բավական օգնեց դերը։ And I'm confused why there were only 20 people there. Where did everybody else from Kesap go? Ինչու միայն 20 հոգի մնացած էր Kesap-ից բոլոր ուր կացել էին։ Այդ 20 հոգին համոզված էին, որ իրենց ձեր են, Պանովիչին են իրենց, գային որ քյուղը չենց, երկի դա ձերերը, ես քյուղը միջել եմ իշալավոս մենի։ Ադան գեղավ քրետ այդ ձերերը իմ մնացնողները, կամ մարդիկ որ միջոց չունեին, չի հասան վերջի վարգյանը ելնելու, արդեն անոնք մտան ու չի գցան ելեն։ Այդպես եղավ, մոտ 20 հոգի քրետ ամեն ձեր էին 40-ից 50-ից 60-ից արդեն բան։ So they were mostly the elderly because they are so attached to their land. They were like, we won't leave this land. And a few people weren't able to leave because it was too late for them to leave. They were already inside, they have already entered, so they couldn't leave. But did people in Kesap know that this attack was coming? They knew to the rest of everybody else knew that they had to leave. Kesapները գիտсам որ արդեն բادرազմ հասած էր իրենց կողմը իրենք պետք է ցկեն եւ երթան։ Այո, որ սարուխները որ հրտիրները եկան է գրագելու ցաներ երբ որ դար արդեն գիտсам որ մոդիցան ու զինվորները չեն գրվել գոգ քաշվին որ զինվորները միացին քաշվեց արդեն մոտ 50 զինվորը շատ չէին։ In your opinion, the conflict has like so many different actors. There's many international countries helping, a lot of the different groups in Syria. There are a lot of different terrorist groups. There's different governments. What, in your understanding, is the cause of this war and who are the actors? Արընչվածն ասպատերազմին քու գարտիկովդ քու հասկացողությամբը ով են որ գարավարությունները որ խումբերը որ terrorist group-ները ով ներառված է ասպատերազմին այն մա կարավարությունը մեր կարավարությունը չէ ինչպես բաց դրեմ քեզի այսինքն Իմ գործիկովս որ մեր երկիրները մասնակցեցան, ադոր մեջ չեմ գնալ սերակ կանով։ Գիտեմ որ թուրքը ցերք ուներ, այդ դաջիկներ որ աչք ունեին Կեսաբի վրա, գիտեին ոթ հարստություն հատոնք աչք, իրենք այսինքն իրենց ցերքով եղավ։ Ուրիշ ավելի այդ կանը չեմ գիտե որ մեր երկիրը ցերք ուներ, ինչպես եղավ, ինչպես չեղավ, այդ կանը քիչ ավելի մեծ քաղաքական բաներ է չեմ ասնա ճա։ And in Kesap, do you think that the city was attacked? Like what, it was one of the worstly damaged cities of the war, or it didn't have that much damage? Like how would you compare it with other cities? Kesap երբ որ փոխվեց ուրիշ շրջաններու հետ, որջը գնաց հասած էր Kesap-ի փոխտած մի շրջաններով։ Հիմա գնաց որ հասած էր ավելի կողոտյուն էր։ Ավելի փլատակ բան չեղավ, բայց օրինակ Հալեբի մեջ չադերը դուները փլեցավ, խանութները փլեցավ, Կեսաբատ մեջ չեղավ, մի քանի դուն վարեցավ, փլած կրետը դեղ չի գար, կարող շատ չի գրվեցան, իբ որ հետո զորքը մտավ, համացանությամբ մտավ, անոնք քաշվեցան, զորքը մտավ, շատ գրիվ չեղավ, այսինք շատ փլած դեղեր, շատ մտական վնասներ չեղավ, բայց գողություն շատ եղավ, օրինակ, տրակտորին ինչպես ասեմ, ես տրակտոր, օրինակ,
Բարդեզի մենք ապրանք որ ունեինք, տրակտորը գա, երկու հատ գործվա մեզի, մոտորցիկները գա, գործվեց ապավական, ապրանք, այդ տեսակի ապրանք գործվեցավ, խանութներ գործվեցան, դունի ապրանք, սարնարան է, չեմ գիտեն, չտանք բանք գործվա, բայց դուն չպլեցավ. And like, you were in Syria, from what years to what years? Like, you were there, then you left, and you came back, so like, what years were you in Kesab? Որ դարիները դու կեսաբի մեջ էիր, որովհետև ցկեցի դիտկացից, որ դարիները կեսաբի մեջ էին։ 2014-ին գրիպի արդեն ելա, 2018-ի սկիզբը մոտ 3-4 տարի չափ մնացի անջար, 2018-ին դարձա կեսաբ։ And while you were in Syria, what were some of the worst things that you saw during the war? Երբ որ կեսաբի մեջ էի, ինչ էր ամենակեշտ բաները, որ դեսա պատերազմի ժամանակ։ Կեսաբի մեջ աճապան չի դեսանք, ավելի օրինակ էլեկտրակայանությունը, բենզինը, գազի հարցերը, որ չի գար, մատիկա ավելի ասեց, տուրիստը զարմվեցավ, անկորզություն եղավ, մասնավոր ազ էր, ադեն մեմը գնետեին Թուրքիայի գոմեն, Թուրքիայի ավելի չսենք, թերորիստներին գոմեն կար հրտիրները, բաները որ կար, բայց բարատ դեղեր գին, այն ժողովրդին վրա չէր լինար, գրեթե տաշտերներ, ադանք դեղեր գիշնային, Հալեբի ժողովուրդին պես չսկացին այդ պատերազմը, Հալեբի ժողովուրդը անցավ դարիով առանց էլեկտրակայանություն, դարիով առանց ջուր, չէ մենք ունեինք, նույնիսկ պատերազմի շրջանին կար միջև ազ վերջերը 24 ժամ ջուր ունեինք, 24 ժամ էլեկտրակայանություն ունեինք, 24 ժամ նետ ունեինք, ավելի կիշմը կեսաբը, քանի որ սահմանի մոտ է, ավելի կարևորություն, ավելի հոգ գնանում մեզ, կիշմը ավելի ասպաները լավություններ ունեինք, բայց Հալեբը լավ խամուշնի, լավ չեմ գիտեր, ջուրը գտրվեցան ամիսներով, տարիներով, երկրականություն դարիներով գտրվեցամ։ And when you left to go to Anjar, was the path safe? Եվ որ ցկեցի դեպի Լարտեբի Անջար, ճանապարհը որ արիր ապահով էր։ Արդեն երբ որ կեսաբեն Լատակիայի ջանք, Լատակիան դիպանան մոտ է, երկու ժամ է։ Լատակիան Տարտուս, Շիդակ դիպանան գմտնա։ Այդ ճամփան, այդ տեղը բադերան չէր, այդտեղ ենք անցա կարավարտյուն ինչ դրոտեր։ Այդտեղ ենք անցա միջև բանամի սահման։ And did you go in a bus or a car? Car, taxi. Just you? Նենես էր grandmother, grandfather. And nobody stopped the taxi, you didn't have any trouble? Ոչ մեկը տաքսին չի գետ։ Զինվոր գազ, բանակը գա կարավարական բանակը։ Do you know anybody like in Kesab who maybe was kidnapped or tortured or anything or killed? Go up the Kesabes. Kides Kesaben mega for kochtsvatser gam hapekvatser aschanabari vra. Tebi Beirut gazor chandabari vra che ana pan chegav. Oh, sorry, not even on the route. I mean like in Kesab. Իսկ կեսաբի մեջ, ասենք համը պատահեցավ։ Կեսաբի մեջ արջե, ով որ իր դունը նստած էր, արդեն կարվարդուն իրեն զենք տված էր, որ ինձ ինքը պաշտպանե, բայց ինձ ինքը պաշտպանե միան կողեր են գրնա պաշտպանել, չի գրնա թերորիստներն պաշտպանել, որովհետև տված զենքերին կլաշին մօրինակ, հետը կիշմը գաբար, ծերնարում, ասենք պաներ է, որ բաչի պատերազմին, միան ինքն պաշտպանության համար է ավելի կողեր են, պաշտպանված են, դուներ ամեն դուն իր զենք ունի, օրեն ամեն դուն իր զենքեր ունեին, չեղավ ատանք պան, մեկը չգողով պտեցավ, չեղավ, չեմ չէ, գրնա լալ եղավ, բայց չիտակ միտքս չի կարգոր, գրնա մսեզ, որ ոչ չեղավ. Did you see it? Go ahead. Can I ask you something? Պանին բատ մուչում չես գիտեր, Ստիվ, մեր ասկագանը. Սերասկագանը, Ստիվ. Չեխուգյան, Այո, դիգանին օր եղավ, այո, Ստիվ Չեխուգյանը։ Ադանք պատմությունն էր, որ եկան իրենց ահապեգեցին կամ որ ասանք բաները մեծան եւ գրցան փախի։ Նո բախվեմ ալի, դա։ Այդ how them to remember some, yeah, someone's story։ Այդ օրը որ հարցագեցան կեսաբի վրա, մենք ատկի առաջ արդեն բաղկություն գնենք, ինչպես որ անջար բաղկություն գնեն։ Կուսակցության ջամփով ամեն մեկ տարը իր խումբ ուներ բաղկություն գներ։ Ուրեմն այս մարդը Ստիվ Չեխուգյան եւ իմ օրեղբայրը Սարգիս Մելքոնյան միասին նույն փոքր բաղկություն գնային որ սահմանի վրա։ Երբ որ անոնք սկսան հարցակելու ասկ մեր գոմեն, Սուրյական Պանագին գոմեն, մեծ ձենք կգա
ֆոտոյի վրա որ գրագրեն տոշկա գեսեն իրեն տոշկայով գրագրեն որ դեպի սահմանի վրա բայց սահմանը չէ որ մեր բահակները գային գարվարտունը չգիտեր որ դա դիգամ մեր բահակներ բահակներում վրան գրագրեն որ ասմարտը ստիփ շեխուկյան մոտոցիկլն ստավ գնաց որ տոշկային սե որ ադի մենք ենք մեր վրա մի գրագրեր երկու մեր կովեն դեպի Թուրքիայի գոն գրագրեն հոն արդեն հասած էին terroristներ են խումբը 5-6 հոգի հասած էին մոտ արդեն եւ ասով բռնեցին զինվորական ժակետ ակազեր ասմարտը բռնեցին եւ կապեցին իրեն ո՞տ հարցուցին են դու ինչ ես ինքը ո՞տ ասած հայ ես երբ որ ասած հայ ես ասած իրեն ուրեմն դու գաբուր ես գաբուրը անաստված ես քեզ պիտի մորթենք մարդուն հատ գաբազ են ասած են քեզ պիտի մորթենք քանի որ դու անաստված ես հայ ես միջ այդ նույն ադենը Ադոնք զբաղ էին գրվելով բանակին զորքին է, ծուրեգան զորքին է։ Ասմարդը, որ կապած էին իրեն հայ է, ինքը կոնը երկատակորձ է, գտրած էր այդ ձերքին կարաճանք և պախած էր դեպի պարլեզները, դեպի խոդերում մեջ։ Մնացած էր շոտ մոտ 10-12-13 ժամ մնացած էր անդարները, անդարի այդ կետի ճուրեն խմած էր, խոտ գերած էր, մինչև հասած էր մեր գյուղին գոմը, ավելի մեր գյուղը սահմանի մոտ է։ Ոտ բավդելով նայած էր վերը իմ ամոս կեցած էր, իմ ամոս միջ ադլատակի այճավ իր ընտանիք իջեցուց ետ տարձավ կեսավ, որ դունեն գարևոր մի կանի աբրանք արնեն։ Ոտ ամոյիս նենեից էր բավուգիս տեսած էր, ասած էր ելած էր ամոս զենքով էր, ելած էր ասած ես եմ մի գրագեք, այդպեսով կտան իրեն և կերին, հետո անգևեշ անջար կնաց ինք կնարած մարդնան։ Of Daesh, their name comes up at Instagram. You could be mere zorking on the altar. Mere zorking on the altar. Hump, terrorist, inquisitor, terrorist. But Daesh, Daesh, Japet, Haiti changer, Panang, Segori, Gunnar, Shanti, Avanti, Devin Morukov, totally different. Devin Morukov, Devin Glasgow, and wow, and how did he know which group they were? Because just the way they looked, their beard, or were they wearing a special uniform, or you don't know? Special uniform, Not Arabic. Ges gadar Arabic kharnovats Arabic. Wow. Do you have any follow-ups to that story? Any follow-up questions? Okay. Oh, I was going to ask you, how come you didn't have to go to the war? Oh, are you an only child? Yes. Ինչպես պատերազմի չի մասնակցել տուն մեքադիկ զավագես ասելով? Ինքը մենք զենք է պարտնես կարավարությունը, ես ազատենք ուզեի, բայց բոբաս սավ ես ինչ պետք է սավ, ոս նախ Հայաստանը չէ ես սավ, որ էրտաս գրվիս գամ դաջիգին համար Թուրք մերցնես, Թուրքին համար չեմ գիտեր ինչ մերցնես, նախ ողողի չէ սա, մեր պատերազմը չէ, Հայաստան չէ ոս դեղ, սա մենք որ ճապրնակ մեր մեզի պաշտպանենք, հետո գծկենք գերտանք, որ եղազը մեզի չլա, դունին լա, օտոին լա, չեմ գիտեր ինչ լա, մեզի չլա, ադոր համար ես զենք չունեի, ոպաս ամոս մեզեր ունեին զենք, բաղության ելեին, ուկային, բայց ես անջար է պրտնոր կացի անջար, բաղության ելա երեկանք, բաղության մասակցիսը անջարի մեջա։ Բայց իր հարցը մանդե որ 18 տարեկանը պետք չէ երթա եւ բանակի մասկազմե։ Այո, պետք է։ Կամ մարդիկ գիտեն որ բանակը ծառայեն, որ կամ մարդիկ հլած պատերազմին չեն ուզեր որ մասնակցի բանակի սուրյական զորք, կամ որ սուրյայի զորքի մեջ նալ իրար մերցներ գլա, օրինակ նույն զորքի մեջ էս քրիստոնյան կողս դաջիկ գա, գրիվի ադեն դաջիկը մերցնե ինձի կփախի Յանգոն, այնպես խումբեն գլա, տերորիստ կտարնա, այդ բաները գան, վախերը գային ու ստիպած չէ երկա պատերազմի Սուրյային համար, այո Սուրյան մեր երկինը, բայց օրինակ հրեային հետ, օրինակ Թուրքին հետ, ուրիշ երկրի հետ պատերազմ չէ, ժողովրդի մեջ է պատերազմը, չես գիտեր թշնամիտ ով է, ընկերդ ով է, հայտնի չէ այդ բաները, ստիպած չէ։ Բայց բարդատիր չէ զինվորությունը։ Բարդատիր է, եթե երկու եղբայր ես, ես մեկադիկ եմ ունեմ զինվորություն։ I think I don't have any questions about the war. And is there anything else about the war that you want to say that you didn't say yet? Որի հարցում ունի բادرազմի հետ կապված, ունի թե ավելի ցենի կունից բادرազմի նյութով։ Բادرազմը շատ լավ ցանկ կա դենք Սիրիա, շատ լավ էր ցանկը։ Իբր հայ կարող շատ զորավոր է։
ամեն ինչով լավ է, բայց ավրեցին երկիրը։ Արաբ ինգիլիս ձեռքով իր երկիրը, որ լման աշխարհը դանդ երկիր գրեթե չեր գտնա Սուրիայի վես, համարսարանը ծրի, բժշկությունը ծրի, հիվանդանոցը, գյանքը արժան, գործ շատ, աննորմալ գործ, Սուրիայի հայերը ընդհանրապես շատ, հայերը 50-ը շատ լավ մագարտակի էին, բարձր մագարտակի էին, մենք ավարտի մեջ զորավոր մարդիկ ունեինք, սպա չէ, սպաներ չունեինք, բայց ինձ կարևորական մարդիկ, լավ մարդիկ ունեինք, բժիշկներ ունեինք, ճարտարապետներ, լավ է, բայց կան տվեցավ ամեն իրան, սկեցինք։ Before the war, in Kassab, like which groups? There were Kurds, there were Alawites, there were Armenians. Like which groups were there, and were there any problems before the war? Well, there has been Arad, inch group, inch Kumperga, inch Asker, several Magam, inch Tesak Martika, and Borga Brenner, Alawinera, Kurdera, Hayera, Evidence Michev, Hentir Nergar, Gamshot Hamerash Gabrain. Mikani in Tanik, Ingendas and Danik, Mabili shot some fights, and we are. Alawinirun it, shot love. Աբրազին Արավին ինչպես եղած է, ուրեմն երբ որ եկան աշխատեցան կեսապսիներու կող, գան շատ երբ որ ինձ արեցին ներքաղթի ատեն չնչին կումարով, անալովիները կնեցին, գան որ օրինակ իմ կողը սկսեց աշխատեին անալովին տանիք, ես ցկեցի Հայաստան կացի, իմ դունս ինձ մնաց ադանկով ծեկտրին, ու նստան կամացկամաց ադանկով շատ ծան, կեսապ լավ կործ գար, իրենց գյուղերը կործի գար, եկան ոտ աշխատելու ու մնացին, ավելի շատ ցան, եւ թուրքմենները արդուները գոհային աշխատեին կեսապ իրուներ գետային իրենց գյուղերը, ոչային մենները նորեն դեռնի լավ էին, անալովիները լավ հայերեն սորված էին, թուրքմենները բավական հասկնային հայերեն, մենք էլ թուրքերեն լեզուն ավելի առանց մեզ սորվել ենք թուրքերեն լեզուն։ And now are those relationships still strong or they've gotten weaker because of the war? Եվ հիմա աս հարաբերությունները, որ խոսեցար, դեռ լավ են կամ բادرազմի պատճառով դգարացել են։ Թուրքմենների հետ չեմ գնացել, քանի որ թուրքմենները գրեթե չի մնացին, բոլորն են թուրքիացին կամ իրենց գյուղերը դեռ կբادرազմին գոր կարավարտյան դեմ, բայց Անավին հետ լավ են, որովհետև Տարաբես հայությունը կարավարտյան հետ բռնեցին, իսկ կարավարտյունը գրեթե Անավիներն են, Անավինյան ձեռքն է, իրենք են կարավարտյան հետ։ And for you now, living in Kassab, like what is your everyday routine? Like tell me what a day of yours looks like. So now we're in Kassab, Kabrisko. I'm in Orva. Abrelager, but in Chpese, in Chkenes, in Chpeskansnes, or what? Kish mushat is very good. I think that pan chiga ne likshat. Hima amar nere or inagi amar ardu gartenang kish mugash kading. Բարձր խնձորը տեղծ է, հետո գեսորը չեք աշխատի, երկու ժամ իրգունը, հետո իրգունը ազատ ենք, ընկերներով գերտանք, ընկերները այսինքն չես գտնակ ու գտարիքի, կա կեզ մեզ լի, կա կեզ մեզ ատխումբը որ գա, ագումք էլ ենք, ագումքը նստինք, գետանք միասին դիեմը կաֆեր ու կաֆետերիամը նստինք, արդեն ծմել լման կեսաբ երկու հատ կաֆետերիա կգենապած, համարը կգենա, համարը 20 հատ ավելի կգենապած, ավելի համարը կանեն, որ գործ գա տուրիստ բանը։ Ատե, ծմեր ավելի կցանցանանք, բաղ է, անձև է, ծույն է, գրեթե օրական ընկերներով գնստինք, ուրջուների պանցնինք, ամառնալ աշխատինք գործով անցն ժամանակը, բայց նոր ենք, հեսաբի մեջ գործը լման դարին չէ, 5-6 ամիս կաշխատինք, անձնց լման դարին գավրինք աշխատազով։ Do you think that your life is like back to normal in any way? Գործս որ ցանկը դիդ իր բնականին դարձել է։ Չէ, չեմ գործեր, քանի դեռ չի գրծավ արժվի լատ ցանկին։ Միշտ ճողային վիճակի մեջ, քանի որ ամենի պան չունիս գծանցանած ճողային մնաց, պամուջի գա, քիչ մկացի ռոս քիչ մողան, հետո իմաստը ճուն է ցանկը դոտ մնալով, ադոր համար ամենի մոտ արիտի ասված ձենեոս Հայաստան հաստատի։ Do you think that life will ever get back to normal in Kassab? Գործս որ ցանկի է դիր բնականի միլիտարն ակեսաբի մեջ ընդհանրապես։ Գտնա լավ ասկե 10-15 տարի վերջ ապահով լա, բայց հայությունը կամաց գտնի դրանա, ատիկա ուստա է, ատիկա հաստատ, միտի որ լա դանք։
Do you feel that, what do you feel like justice would be for the Armenian community of Kesab after the war? Ինչ գործես արդարությունը պիտի լայական քաղաքություն համար պատերազմն վերջ։ Արդարություն պիտի լայական քաղաքություն համար պետք է որ արդարությունը լա։ Պետք է։ Ատկանատեն որ կառավարությունը դեռ հայերուն լավ գնայի որ դերասներ կառավարություն հայերուն սիրի։ Պետք է որ արդարությունը լա, բայց անիմաստ է, երբ որ ժողովուրդը որ չի մնար որ այլ եւս որ կան լավը լա։ Դեմոսը որ զսվեցավ ժողովուրդը պիտի որ լինի։ Միջավ եր այդ կանե որ արաբ ժողովուրդը ասանք հիմա գրի վերաբերչացավ 5-10 տարի վեր նոր են գրիվի դլա լիպանանի բեսը։ Հիմա լիպանան օրինակյանը քանի տարի է գրիվի։ Միշտ ցերկով տայֆի հատ գրիվները գա ասի տաջիկ ասի քրիստոնե։ Սիրիա դ մեկը չի գար։ Չենք գտնար ասի գա ծննի է տանավի է դե շիայ չի գար այդ բաները։ Չենք գտնար ասի քրիստոնե այդ տաջիկը նույնիսկ արաբ քրիստոնե կամ արաբ տաջիկը չի գար։ Միասին գաբրեն, այս իմ ականի հատ կանատեմ, որ գա, ինչպես եմ գտայիվի, ինչպես եմ հայրենում, ավելի ատ համանքի խդրությունները, որ գան, ատոր վրան երգիրը չեմ վարձեր առաջ էրտա, չեմ վարձեր տաբաղով երգիրը լա։ And do you see yourself, like when do you see yourself moving to Armenia? In 1 year, 5 years? Երբ դեսես ու քեզ Հայաստանի մեջ հաստատված 1 տարի է, 5 տարի է։ Ասած են ասկի մինչև 1-2 տարի մոտ ավակային պետք է որ հաստատված լինանք։ Հիմնական պատճառը որ չեն կնած մեր ինձ կերկալ հողերը, դուները չեն կնար ամեն ինչ մեր ինձ մենք կեր։ Կոնե մի քանի հող դուն ծախվին է կնած դանկով սկալ որ գիտնալ որ օդմյան դում ունիս, ամառները գետած մի քանի անգամ ասկականները դիտեսնես մնացած դեն հոսես։ Բայց իմ այս հատ բարդեզները բաների դեպի ցիկեցի եւ ելա եկա հոստերը աճապդարի աշխատած ենք բիդի չորնալ բարդեզները եւ մեխ ադեմանջաները որ չեն կարող մեգեն։ Who still left in Kesab? Which of your family, your parents there, your grandparents? Kesab-ի մեջ հիմա ակու ընդանիք այդ ով մնացել է, ու ծնող կդ կամ մեծ մայրդ, մեծ հայրդ։ Ասկականներ կան, գանամոյնքս, գա քույրս Հալեբամ ուսնացածի, բայց Հալեբ լավ չէ վիճակեցելով, Kesab կմնա, ամուսինը միշտ կերտակ ու կա Հալեբ, Kesab անանք, և դունը ես է բաբաս գաբրինք, ինչ մեկը չի գա, ես է բաբաս ենք, միա, հիմա դունը բաբաս մինարին։ Where are your parents? Ձնողքս, grandparents, grandmother, grandfather դացում, մերան, աս երկու երեք դարվա մեջ, 2014, չէ 2015-ին, որ դեր անջար էինք, այդադեմ մեկա, որ 6 ամիս կեսապ մնացի, մոմած ձաներ վիճակեր կանսեր ուներ, այդադեմ մերավ, հետո ետ կացի անջար, բաբաս դոնը մինակ կմնա, հիմա ես էվ ինքի կմնա։ And how do you feel being here in Armenia with the Syrian team, with the Kesab team? Ինչ ես կացնում, որ հիմա Հայաստանի մեջ ես եւ Kesab-ի խումբով։ Նախ ինձ համար Հայաստան արդեն գալը կամ Հայաստան մնալը կամ ժողովուրդներ շփվելը բադի վերմից ուրախություն ես ինձ շատ ուզտե անկիսկս կամ օդարետ չեմ սկար։ Գան շատ ծիրիացիներ կամ դուրս են եկողներ, որ ինձ ոս օդար կսկան, բայց ես վարժվեցա, շատ ուրախ կսկան, որ ուզտե ժողովրդին հետ գրնամ որ համացայնի։ Իբր Kesab-ի խումբ ներկայացնող ինձ համար բադի վեկը ամեն մարդ գիտե Kesab-ի ինչ վիճակի կանցնի, որ ամեն մարդ դուկա կովըդ, ով Kesab, ու ինչ կա, ինչ իրա ձերկով, լավ սկացում է, ոչ սկացում է։ Are you proud to be here representing Syria and Kesab? About this, որ աստեղ կներկայացնես Kesab-ը եւ Սուրիան։ Այո, անշուշտ, վերջարդյան Սուրիա մենք լավ օրեր ապրեցինք, հայությունը լավ աշխոլն այդպես է։ Ժողովրդի կողմեն, լավ կառավարության կողմեն սիրված ենք, այսինքն մենք այդ բաներ չենք կրնար անտեսել կամ ընկրել այդ լավ օրեր, որ ասում ենք Սուրիա, այդար համար երկրորդ երկիր, երկրորդ այրենիք գաշենք մենք Սուրիան։ And do you feel more Syrian or Armenian or Syrian-Armenian? How would you feel? No, Armenian, Sutai. Do you feel like you're Syriati, Hai? Yes, Hai. Normal. What do you hope for Syria
Like what's your ինչ կխոսա Սուրիա համար? Ինչ կուսամ գայթե ինչ կմախտեմ Սուրիայի։ Երկուսը։ Ինչ կուսա ես ինչ կմախտես։ What do you hope or what do you wish? Բա ես Սուրիա պետք է որ լավը լավ, Սուրիան այն երկիրն է որ հայերուն դերը լավ, պաղեստինցիներուն դերը լավ, պորտանանցին, իրակցին, պատերազմներում միշտ լիբանանցին, ամեն երկիր որ պատերազմի լավ Սուրիա գուկային։ Եվ Սուրիան իրենց գործ գուդար, դուն դեր գուդար, բնակարան լավ գնայր, այսինքն լավ երկիր է Սուրիա, ժողովուրդը, տարապը, ինչպես եմ քեզի, կան դեղեր որ շատ գրեր կարտար չեն գիտեր, շատ դգետ ժողովուրդ են, կան դեղերը, բայց շատ հարկանքով լավ ժողովուրդ են, դերվիշ չու, պերուշները դա ինչպես լավ ժողովուրդ են, գնաց հետ են լեզու կտնալ համացայնին, ամրի, ուզեմ որ լավը լա, ուզեմ որ խաղը լա, եր ուսանք մոլա դենակ վեճանաբա դելազ մի հետ երգիրը որ գիգել է։ And what do you hope for the Armenians of Syria? Last question. Սիրիայի հայերուն համար ինչ կուսաս եմ ինչ ուսան, որ դեպի Եվրոպա, Կանադա չերտան, ով որ դուրս է դեպի Հայաստան կա, որ Եվրոպա, Կանադա արտալով չի ծրվին, հայություն չմորնան, ավելի զորավոր հայեր լան, օրինակ Հայաստանի մեջ կան ես հայությունը բահբանեն, հայ մնան, քանի վստահ Կանադա և Եվրոպա կարծող ավելի իր կյանքին, իր կյանքի աճիկներուն, եթե վիդ երտապիտ մորնա իր հայեր լալը գրնալալ, չեսին գիզի այլ ասկանա, ավելի լավ որ Հայաստան կան, Հայաստան մնան, Հայաստան ապին։ Եվ ուսան ով որ գրնա ել են ոնդեղ են ել է, կան է որ այլ էս լավ չէ ոնդեղ ապրիլը։ Գյանքի արժեք մի չունի, իպր երտասարդ որ սեմ կեզի ոչ գրնած դարպեր համարսարան մի երտարնը, ոչ գրնած դարպեր զարկանալ, ոչ գրնած դետե հոբի ունիս, աշխատիր, օրինակ լողալքը սիրես, երտաս, հատպաներ չմնաց, գրեթե չմնաց հատպաները, պետք է որ ել են ժողովուրդը։ Եվ ոն ապրող ժողովուրդը միշտ հոգի մեջ է, ճնշումի մեջ է, որ այսօր լավի լա, այսօր լավի չլա, այսօր դոլարը 500, այսօր դոլարը 1000-ի հասավ, միշտ հատպաները գա, միշտ հոգի մեջ, միշտ մտածումի մեջ են, բայց խոսքը բլուկան, գիտեմ որ ինձ գործ ունեն, երթուն ունեն, երկիրը ապահով է, ամեն ինչ գա, The majority of people from Kassab, do you think they came to Armenia or they went other places? Kassab ben mezamasuchune vor yela vgardes Hayastani gan gam urish yergir nerkatsin. Gan shader, shader Hayastan egan. Gan Kanada, Australia shat katsin. Beirut ga. Beirut ta pavagan katsin. Amemadutyan pur amene shat hasan. Amene shat e krete Hayastan egan, Kassabi hayere, bats entanor Suriyai hayere aveli shat Kanada ev Australia katsin. And so are you to get here for the games? How did you come? You came, you took a bus somewhere, or there was a, or you took the airplane from Kassab? Ինչպես եկարձով խոմբին հետ Հայաստան բասով կամ օտանավարի։ Օտանավով, Դամասկոս են, Երևան, օտանավով եկան։ You took a bus to Damascus. Բասով դեպի Դամասկոս, մոտը 450 կիլոմետր է Քեսաբեն Դամասկոս օտագայան, օտագայան են օտանավով, արդեն Երևան ասան։ And it was all safe? Այո, okay, thank you so much. I have nothing else to say. Thank you.